Շնորհակալություն։ Եկին Վարդանյան, մի հարց ունեմ, անխոս նախագծի նպատակը շատ լավն է, բայց մի հարց ունեմ, կարծիք հարցրել եք գործատուներից, իրենք պատրաստ են այդ 5 օրվա համար վճարել, գոնե մեծ գործատուներից, ովքեր ավելի շատ աշխատատեղեր են ապահովում, ինչու եմ ասում, որովհետև մենք կարող ենք շատ բարի, լավ, լուսավոր նախագծեր բերել այստեղ, բյուջեի հետ, որոնք որևէ առնչություն չունենան, և բեռը փորձենք դնել գործատուների վրա, հետո արդյունքում պարզվի, որ դրանք այնքան էլ բարի չէին գործատուների համար, շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Գրիգորյան, ուրեմն նախագիծը ենթադրում է բեր և բյուջեի համար, քանի որ կան պետական աշխատակիցներ, ովքեր կօգտվեն սրանից, ինչու՞ չէ նաև մասնավորի մասով, մենք հաշվարկել ենք, որ հիմնականում սա անում է մոտավորապես, եթե միջին աշխատավարձի հաշվարկով անենք, մոտավորապես 50,000 դրամի կարգի է, և նաև եթե հաշվի առնենք, ցավով պիտի նշեմ, այն հաջախականություն, այսինքն այն պարբերականությունը, որ օգտվում են քաղաքացիները սրանից, սա ոչ մի բացասական արձագանքի դեռևս չի արժանացել, աշխատել ենք նաև էկոնոմիկայի նախարարության հետ, հետևաբար գործատուների համայնքը, այսպես ասած, էկոնոմիկայի նախարարության կողմից պիտի որևէ արձագանք տար, չի եղել նման։